Առաջին է ԵՄ գրում է։ Հոկտեմբերի 27-ի գործով ԱԺ-ն կճանաչվի տուժող։ Անահիտ Բախշյանը ստացել է Արարատ Միրզոյանի պատասխանը։ Հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում սպանված ԱԺ-ի նախագահի տեղակալ Յուրի Բախշյանի այրին Անահիտ Բախշյանը հունվարին նամակ էր հղել ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ՀՀ ԱԺ-ի նախագահ Արարատ Միրզոյանին և գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, առաջարկելով, որ հոկտեմբերի 27-ի գործի վերաբացումից հետո քննող մարմինը տուժողի իրավահաջորդ հայտարարի Հայաստանի Հանրապետությունը իդեմս ազգային ժողովի և կառավարության։ Երեկ Բախշյանը ստացել է Արարատ Միրզոյանի պատասխանը, ընդ որում նշում է, թե ակնկալում է, որ իրավասու մարմինները և պաշտոնատար անձինք կձեռնարկեն քրեական գործի անջատված մասի բազմակողմանի, լրիվ և օբյեկտիվ քննության համար անհրաժեշտ բոլոր միջոցները։ Նամակում Արարատ Միրզոյանը խնդրում էր գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին օրենքով սահմանված կարգով դատախազության գործունեության տարեկան հաղորդումների շրջանակում պարբերաբար ԱԺ-ին ներկայացնել քրեական գործի ընթացքի վերաբերյալ տեղեկություններ։ Առաջին լրատվականի հետ զրույցում Անահիտ Բախշյանը նշեց, իհարկե, շնորհակալ է, որ Արարատ Միրզոյանը պատասխանել է նամակին, բայց այն չի բավարարում լիարժեք, որովհետև իր խնդրանքը չէր վերաբերվում իր և մյուս զոհվածների իրավահաջորդների իրավունքների և շահերի պաշտպանությանը, այլ ԱԺ-ն ճանաչել որպես տուժող և գործուն մասնակցություն ունենալ վերաբացման գործում։ Ես դիմել էի ԱԺ-ի նախագահին, որպես ինքը պաշտպաներ ԱԺ-ի իրավունքները, դատարանում հանդես գալով որպես տուժող պաշտպաներ պետության շահերը։ Ես այդ ակնկալիքով էի դիմել։ Մեր իրավունքները պաշտպանելու խնդիր չունեինք, իհարկե շատ լավ է, որ նա դիմել էր դատախազին։ Շատ ուրախ կլինեի, որ նա գրեր նաև, որ ԱԺ-ում կնախապատրաստվեն խորհրդարանական լսումներ հոկտեմբերի 27-ի հետ կապված, ասաց Անահիտ Բախշյանը։ Բախշյանի խոսքով, ինչպես մարտի 1-ի հետ կապված խորհրդարանական լսումների անհրաժեշտություն կար և իրականացրին, այնպես էլ հոկտեմբերի 27-ի հետ կապված խորհրդարանական լսումների անհրաժեշտություն կա։